Բարիկը լուսսատ family vlog։ Մինչ տեսանյութին անցնելը եկեք նախ բաժանորդագրվենք ալիքում, սեղմենք զանգակ կոճակը և հավանենք այս տեսանյութը։ Շնորհակալություն։ Դե ինչ, գնացինք առաջ։ Աղջիկներս, բարի կես գիշեր։ Չնայած ինչ կես գիշեր, մեր մոտ արդեն ժամը 5-ն, անգամ կարելի արդեն ասել բարի լույս թանկագիններս։ Սիրելիներս, չգիտեմ թե երբ կտեղադրեմ այս վիդեոը, քանի որ շատ խառն է, բայց ուզեցի իսպել, քանի որ ունենց գործերում ձեռքս, որ կարող եմ նաև վլոգ նկարել ու որոշեցի, որ կիսվեմ ձեզ հետ, թանկագիններ ջան։ Գիտեք չէ, որ պատրաստվում եմ Սոֆիայի ծնունդի ու դրա համար քանի օրա նորմալ վլոգ չեմ տեղադրում, այսպես անթատ խոհանոցային, ինչքան հնարավոր է, կիսվում է։ Այ, դրա համար հիմա ասեցի պահը պատ չթողնեմ ու մի փոքրիկ վլոգ նկարեմ թանկագիններս։ Ուրեմն այսօր մեր մոտ ժամը, օյ, ամսի 6-ը լույս 7-ի գիշերն է, թանկագիններ ջան, ու ես ամբողջ գիշեր չեմ քնել, ամբողջ գիշեր Սոֆիայի ծննդյան տորթիկն եմ պատրաստել, դա նկարել եմ առանձին վլոգով, ցույց կտամ ձեզ, սիրելիներս, չգիտեմ այս վլոգից առաջ կլինի թե հետո, բայց այս վլոգից առանձին կլինի։ Վերջ այդպես տորթը թխել եմ, պատրաստել եմ, դրել եմ մի կողմ, որպեսի վաղնել արդեն զարդարման պրոցեսը կատարեմ, ու երբ արդեն զարդարեմ պատրաստ լինի վերջնական, այդ ժամանակ արդեն ձեզ հետ է կկիսվեմ թանկագիններս։ Այդպես աղջիկներ ջան, տորթս թխեցի, մի փոքր էստեղ հավաքրտեցի, որովհետև այսպես խառը գործերի մեջ եմ ու անկեղծ ասած մաքրությանը այդքան էլ ուշադրություն չեմ հատարցնում, ուզում եմ արագ-արագ գործերը ստանեմ, վերջացնեմ, նոր անցնեմ մաքրությանը, բայց տեսա չէ, շատ արդեն ձեռիս տակ աման-չաման հավաքվե, այսպես պլպլացրի ու ասեցի խաղողի թուփը, հա, բացեմ, պատրաստեմ, խաշեմ, դնեմ մի կողմ, որպեսի վաղը սայլ փաթաթեմ։ Իմիջիայլոց սրանից առաջ սիրելիներս, կապուստան եմ խաշել, կտրտել, սիրուն դասավորել, հիմա ցույց տամ։ Ահա, այսպես կտրտել եմ, սիրուն դասավորել, նենց է լավ կապուստա, իր մագնիտից եմ վերցրել, թանկագիններս շատ հավանեցի, բայց դա մի մասն է, մյուս մասը դրել եմ սառնարանում, քանի որ կես-կեսով գործը սարեցի, այդ ընթացքում նաև տորտն էի պատրաստում, ուրեմն մի առժամանակ համ բիսկվիտ էի թխում, համ մեզ ճաշ էի պատրաստում, համ է կապուստան էի խաշում, որ այդպես պատրաստեմ, հա, այդպես, քանի օրա շատ խառն եմ, շատ չեմ կարողանում ձեր մեկնաբանություններին պատասխանել, ավել ճիշտ պատասխանում եմ, բայց շատ ուշ եմ պատասխանում, որովհետև առաջվա նման այդքան էլ ազատ ժամանակ չունեմ, հա, որ հեռախոսի մեջ լինեմ ու միանգամից պատասխանեմ, հուսով եմ կհասկանաք, ինչ չեք նեղանա, չեք մտածի, որ անտեսում եմ սիրուններս, որովհետև տենց բան չկա։ Ուրեմն ֆարշերը արդեն սառցախցիկից հանել եմ, որ հետ կա, հուսամ, որ մինչև վաղը հետ կգա, արդեն կլինի 5-6 ժամ հանածը սառցախցիկից, ինքը հլը նենց քար վիճակա, ոնց որ նոր լինեմ հանած, այդպիսի բաներ։ Հիմա սա էլ ուզում եմ խաշեմ, պատրաստեմ ու սլայոնից եստա եմ վերցրել, տեսել եք գնումներումը, սետ սլայոնից եստայով ուզում եմ թրուկը չկա, նապալյոն, այդպիսի բաներ պատրաստել։ Նախատեսել էի նաև նուտելա պատրաստել իդյան, բայց թանկագիններս ֆիզիկապես էլ չեմ կարողանում, չեմ հասցնում, էլ որ ասում են, որ այս վիճակ չկա է, այլերև այդ վիճակում եմ ես, մի փոքր ինձ խնայեմ, շատ-շատ բան եմ արել, շատ-շատ բան եմ հասցրել, այն որ ես իմ վրա զարմացել եմ, գիտեք բնավորությունս ինձ ձևա թանկագիններս, որ մի կապ չունի ինչ կլինի, մի բան, որ պլանավորում եմ անեմ,
կամ պետքա ամեն ինչ իդեալական ձևով անեմ, կամ պետքա չանեմ։ Եթե ինչ որ կիսատ-պրատ բան է պետքա լինի, ուրեմն ես նախընտրում եմ ավելի լավ չանեմ, քան թե տենց կիսատ-պրատ ծնունդ անեմ կամ չգիտեմ ինչ որ գործ անեմ, նո այդ ամեն ինչին ա վերաբերվում, էլի ամեն ինչին։ Ու դրա համար էսպես Պոլնի խոտ գիշեր ցերեկ եմ անում, որ հասցնեմ, քանի որ լվոր մենակ եմ ես ամեն ինչի մեջ, օգնող չկա, ինչքան հնարավոր է հասցնեմ, բայց վաղը կիսուրս աշխատանքից հետո գալույա, որ ինձ օգնի, ու մեկ էլ հարսս է Նարեկինա տանելու իրանց տուն, որպեսի երեխեն է մի կոմից չխանգարի, չգիտեմ, կամ գործերով չընկնեմ անուշադրության մատնեմ, այդպես հարսս ասեց կտանի Նարեկին, վաղը ավելի հեշտ երևի կլինեմ, քանի որ կիսուրս կլինի մոտս ու մենակ Սոֆյան կլինի մեր հետ։ Այսօր ինձ տվել էի գործերին, դուք մենակ տեսնեք, թե Նարեկը այն ինչ ոնց ասեմ, երջանկության, որ ասում եմ մոր փորներ ընկել, լրիվ այդ վիճակով տները նենց ա քանդել, նենց ա ավիրել, ուրեմն կուխնյայից գնացի հյուրասենյակ, ասում եմ, ոյ մամա ջան, ես ինչ ա կատարում, ես ուր եմ ընկել, ես ուրիշ մոլորակ եմ ընկել, ես ամբողջ խաղալիքները փռել, շոկոլադներ, պեչենիներ, ոյ աստված ջան, այն ինչ էր կատարվում սիրելիներս, ով որ փոքրիկ բալիկ ունի տունը, ինքը երևի կպատկերացնի, թե ինչ կարա անի Նարեկը, երբ որ մաման չի ասում Նարեկ, չի կարելի Նարեկ, մի արա կամ մաման անդա թետևից չի հավաքում, այդպիսի բան էր, թանկագիններ ջան, սիրելիներս, երեկ մեղրով տորտ եմ պատրաստ, երեկ չէ առաջի օրը, բայց երեկ եմ տեղադրել վլոգը, որովհետև էլի ժամանակ չէր լինում մոնտաժան էի, մինչև մոնտաժն արեցի, արդեն մի օր ուշացումով գցել եմ, մեղրով տորտն եմ պատրաստ եմ, բոլորիդ գրած մեկնաբանությունները կարդացել եմ, անչափ շնորհակալ եմ բոլորիցը սիրելիներս, ես ինձ այնքան լավ եմ զգում, որ մի փոքր այլ ֆորմատի տեսանյութ եմ տեղադրում, ու զգում եմ, որ դուրներդ գալիս է, քանի որ որպես ընտանեկան բլոգ այդպես եք պատպիսաց ա եղել, ու չեք էլի, այսպես ասած ձանձրանում, հա, որ թեման փոխվում է, անչափ շնորհակալ եմ բոլորիցդ, որ ինձ հետ եք, որ ձեր ջերմ խոսքերով ինձ ոգևորում եք, որ անեմ էլ ավելին և ձեզ համար և ինձ համար, թանկագիններս։ Հիմա այս խաղողի տերևներն էսպես բացեմ, մի հատ լվամ, կցեմ երա, ու կհանեմ արդեն այս ավելորդ պոչիքները կկտրտեմ ու կդնեմ սարնարանում, որպեսի վաղը արդեն պատատեմ։ Ես ես որ էի ուզում այդ ամեն ինչն անեմ պատատելով, սենց տոլմաները բան, սալատներով, կիսուրս ասեց չէ, հրը շատ շուտ ասաց, հեն մի վրազի, համե մի տանջիք ես ասեց վաղը կգամ գործից հետո իրար հետ կանենք, բայց վաղն էլ տեսնեմ, ինչը որ հասցնեմ, ինչքան որ հասցնեմ, սալատներն էլ անեմ, ու թանկագիններս ենց փոքրիկ դրվագներով թեկուս կաշխատեմ կիսվել ձեզ հետ, որպեսի դուք էլ մասնակից լինեք, հա։ Մենք արդեն սկսել ենք Սոֆյայի ծննդյան տոնին նվիրված իրա նվերները ստանար, այսօր եմ գնացել նվեր ստացել, վաղն եմ գնալու, ծնունդի հենց ծնունդի օրներ կա պատվերվ, այլ պրիսից գնալու եմ ստանամ, նո այդ ամեն ինչը նվեր է և մենք չենք պատվիրել, ամեն ինչը նվեր է, վերջը, բայց նվերների համար էլ հատուկ առանձին վլոգ եմ որոշել անեմ, որպեսի հատուկ նվիրված լինի իմ աղջկա նվերներին։ Այսօր նվերը վերցրել եմ, բայց չեմ է բացել, ասեցի, դե նվիրողը ասել է, թե ինչա, բայց ես չբացեցի,
որովհետև ուզում եմ ձեզ հետ բացեմ թանկագիններս, արդեն ասեցի ուզում եմ դուք էլ մասնակից լինեք այդ սիրուն պահին։ Ու էլի առանձին հատուկ շնորհակալություններս կհայտնեմ բոլոր նվերուարգողներին, հիմա արագ-արագ սա բացենք, լվանք ու տեսնենք, թե հաջորդը ինչ ենք անում, ինչից ենք սկսում։ Սիրելներս, ուրեմն տորթը պատրաստելու ընթացքում արդեն ասեցի, չէ, մի քանի գործ միանգամից էի անում, համ բիսկվիտի խմորն էի պատրաստում, համ սուպիկ էի պատրաստում, միաժամանակ համ կապուստան էի խաշում, նենց համով սուպիկ եմ պատրաստել թանկագիններս, ուրեմն ասեցի, սենց արագ-արագ ձեռքի հետ սուպիկ կցեմ, նենց որ վաղը էլ հատ չպատրաստեմ, հա, վաղը այդ սուպիկի հույսով կլինենք մենք, տենց մեծ կացայով սարքել եմ, որպեսի հերիքի, վերջը, ուրեմն, ուզում էի հավի մսով պատրաստել, տեսա, որ ընդամենը երկու հատ բուդիկ կա տունը, ու ուրիշ միշտ չունեմ, ու մեկ էլ տեսա, որ ձկի կես ունեմ տունը, կհիշեք ես վերջերս, որ խամուտ գնացել էին գնումների, ձուկ էինք վերցրել, այդ ձուկի կեսը մնացել էր, բայց այնքան չէր էլի, որ բավականացներ, որ այդ ձկով ես սուրբ պատրաստեի, ու որոշեցի այսպիսի իմպրովիզացիան է, միսը եփեցի, հավի բտիկները եփեցի, միսը ոսկրահան արեցի, ձուկը նույնպես առանձին եփեցի, էլի ոսկրահան արեցի, ու պատրաստեցի հավի մսով ու ձկով սուրբ։ Թանկագիններս, թե ինչ յուրահատուկ համն էր, թե ինչ համեղ էր, Հայկը շատ հավանեց, ասում է ընտիրությունը, ինքը ես կիսվել եմ, շատ եմ ասել, որ ամեն ինչ որ հավանում է Հայկը, ամեն ինչ որ ուտում է, այն որ սուպը պատրաստել է, որ սենց վախը սրտից մեջ էր, որ հայսակասերի ինչ ես արես սաթեն ես ինչ ապտելու բանա և այլան, բայց հավանեց, զիզարմանս ինձ, ասում է շատ համով, շատ համով, իսկապես, որ յուրահատուկ համեղ էր ստացվել, այդ պահն էլ փոքրիկ դրվագով նկարել եմ սուպի պատրաստման ընթացքից, դա էլ հիմա կկցեմ վլոգին, որպեսի տեսնեք, այդպեսի բան էր, թանկագիններս, երկու-երեք օրա նորմալ վլոգ չեմ անում, այսպես նկարում եմ, հետո ձայնայիններով միացնում եմ, երկու-երեք օրվա ընթացքում առաջի անգամ այսպես առերեսվեցինք, այսպես ասաց, առագարակ խոսում եմ, խոսարում կարոտել էի վլոգի մեջ, մի փոքրել բացեմ, երևի բավականա, չնայած ֆարշը շատ է, ուղղակի առայժմ մի փոքր էլ բացեմ ու հերիք այդքանը երևի, եթե հետո չհերիքի, նորից կպատրաստեմ, կարևորը, որ մեծ մասը մաքուր պատրաստ, այսպես ասաց լինի, հա, կողքի դրած, որպեսի արագ-արագ սկսենք այդ գործողությունը անել։ Հինգանց կես եղավ թանկագիններս, մի հատ սուրջ դնեմ, հետո ինձ խմեմ, թարմանամ ու նոր ուժերով սկսեմ։ Երեք նարեկը կիսուրիս մոտն էր, դե կիրակի էր օրը, գիտեք շաբաթ կիրակի կիսուրիս մոտ է լինում, երեք իրիկունը եկավ, բայց երեքան դեռ էստեղ չէր, ահագին էլի գործ եմ արել, ուրեմը, որ տունը չի լինում, ցերեկը Սոֆյան ենքան երկար ակնում ու ահագին ժամանակ եմ ունենում գործ անելու, բայց որ նարեկը տուն նալում, գնում անթատ բզում ա Սոֆյան, գնում սենց խպում ա,
կամացելի իբր քնցնում է կամ գնում իր հավատին քրոջ մասին մտածում է գնում ադյալը քցում է բրեն որ ծածկում բայց ինքը արդե ծածկված է իբր պրոստը երկրորդ ադյալ վերցնում է քցի քրոջը որ ծածկի ու տենց է քնիցանում նո անքան բզում է քնիցանում հա երեքը շատ չի կարողանում երկար քնել երկար քնում ամենակ այն դեպքում երբ որ ես կողքը պարկում եմ Դե, այս դեպքում չեմ կարա պարկեմ, որովհետև պետք է պատրաստվել։ Դրա համար հարցել, որ ասեց Նարեկին տանի, ուրախացա, ահագին ուսի լավ է, էլի Սոֆիային կքցնեմ, ահագին գործ առաջ կքցեմ, Սյոտիկի կիսուրս է գործից ա գալու, նենց ա, որ չեմ էլ ուզում իրան է ծանրաբեռնեմ, գործից հետո, իրա ծանր աշխատանքից հետո մի հատ է չկա տունը տանջվի։ Գիտեք սիրելիներս մեր առիթներին միշտ Կիսուրենցիս տունն է եղել, ամեն առիթը Կիսուրենցիս տունն ենք նշել ու այն որ իմ վրա մենակ եղել է թխվածքեր են պատրաստել այն մնացած լրիվ ինքն է արել լրիվ այն որ ընդհանրապես չեմ խառնում ու առաջի անգամ որ այսպես վերցրեցի իմ վրա հա այսպես ասած այս ամբողջ գործողությունները Դե չհաշված նոր տարվա այդ արարողությունը, որ արդեն ամեկս մեր տունն ենք լինում, բայց այն մնացած ծնունդ, կնունք, ինչ կա, չկա, լրիվ իրենց տունն ենք արել, լրիվ Կիսուրը սա պատրաստվել, արել, ու միշտ մենք զարմացել ենք, որ ոնց ես հասցնում գործից հետո այդքան պատրաստվում ես, իդեալական հասցնում ես ամեն ինչը. Այս անգամ Կիսուրիս ուղարկեցի հանգստի, վերցրեցի իմ վրա, ասեցի ես կանեմ, ոյ, տեսակ փչացրեցի, բայց սիրուն է թուփեր, ես կանել անեմ ու բավական եմ, մնացածն էլ, եթե ֆարշը շատություն անի, Այդ էլ արդեն փաթաթելու ընթացքում կհանեմ, կխաշեմ։ Սրանք բացենք, լմանք ու սկսենք խաշել։ Ասեցի չէ, եսի դնեմ խաշվի ու սլայոնի խմորով տրուբուչկա բանը պատրաստեմ։ Դա էլ անեմ ու թխվածքեղենից կարելի ասել պրծնում եմ, կմնա որ Վաղը երեկոյանքով արդեն թխվածքի կրեմը կսեմ, նու բիսկվիթի զարդարման պրոցեսն անեմ ու արդեն այդ բիսկվիթի նույն կրեմով էլ արդեն տրուբուչկան ապալյունը կանեմ սլիվկայով, սլիվկայով մի այլ կարգի համեղ ստացվում, չնայած մեղրովը որ պատրաստեցի, երբովի խմորս մի քիչ շատ բռնացրի ես, որ տրուբչկան ապալյոն էլ անեմ, երբովի խմորով, որովհետև տենց էլ ալավն էլ նում, բայց հետո միտքս փոխեցի, ասի լավ լրիվ սլիվկով կանեմ, երբովի կրեմն է թող մնա, ծնունդից հետո նույց մի հատ տորտիկ կտխեմ, այսպես մենք մեր ոնցով կնստենք, կվայելենք Այսպիսի բաներ թանկագիններս Աղջիկներս ասեմ, որ սկզբից միտք չունենք ծնունդը նշելու, այսպես մի անգամից եկանք այդ որոշմանը, քանի որ ուզում էի գնայինք ֆոտոսեսիայի, ուզում էի այսպես ընտանեկան ֆոտոշարք անենք, բայց հետո միտքս փոխեցի, ասի լավ, թող մնա ֆոտոշարք կանենք նոր տարվա, ընտանեկան այսպիսի ֆոտոշարք կանենք, իսկ ծնունդը թող մնա, որպես իր առաջ տարի դարձնամ, նշենք, հա։ Հա, ու ոչ միայն ծնունդը, նաև ատամհատիկը, հա, շատ ատամհատիկի խաթեր ասեցինք, ատամհատիկ էլ անենք, Նարեկին արել ենք, Սոֆիային էլ անենք, որի մեր կուճուտիկն էլ, իրանց ամեն պրազնիկը ունենան։ Նարեկիս ատամհատիկը հենց առանձին մեծ ատամհատիկ ենք արել,
Բայց Սոֆիայինը նենց ստացվեց, որ ընկավ ծնունդի ժամանակ, այն որ հայկական չեմ հիշում, որ հաղորդման մեջ էր, այսպես հումորային հաղորդում էր, ասում է, մենակ հայերը կարան ատամհատիկը տանեն երեխու ծննդյան օր, սղցնեն երեխու ծննդյան օրն անեն, այն որ երեխու ձեռը գյազար էս տալիս, մի վարկյանում կրծում ուտում է, ու մի հատ ատամի տեղ, մի 10 հատ ատամ է, հիմա մերն է, Սոֆիան 4 հատ ատամ ունի, ու մենք նոր ատամհատիկ ենք անում, բայց դե ոչինչ, այդպես էլ է պատահում. Համ ասում եմ, վերջ համանթա ձեր կսկցում հանում եմ, զրուցում եմ ու տենց ավտոմատ գործողությունն եմ անում, դնեմ մի կողմ, որ էլ չկպնեմ, ահա, հիմա սա լվանք, դնենք քամվի, քամիչը սուր եմ դրել, չգիտեմ, ո, ես օրերին ենք քախարը, ամաները ստենից ընդեղ, է որ արդեն էլ ոչ մի բան իրա տեղում չթանկագիններ, սարակարակ գործը սանում եմ, այն որ ինչը որ տեղ ընգնի, ձերս գնում եմ, գնում եմ, ու հետո ընգնում ման եմ գալիս, մեզ դեղ ոչ ինչ ես ակկարգավորվում եմ արդեն, գործերը սարակագիների ասում եմ, թե թևացել եմ, կարգավորվում ես, լավը, այսպես մի փոքր ջրիտակ պահում եմ, ենքան իրա որ փակա լինում շուշի մեջ, մի տեսակ թթված աղոտա չէ, կպնում իրան այդ խոտը, որ ենքան մաքրվի, ու խաշում եմ, ու թթված աղոտ չէ, դե հասկացա երևի ինչ նկատի ունեմ, ինձ թվում է բոլորից մոտ էլ այդպես է, թե չէ թթվածը թթված չի, պրոստ որ այսպես ջրիտակ մի հատ լվում եմ, իմ կարծիքով էտ ավելի ճիշտը, լվամ նոր խաշել, որպեսի մաքուր լինի, հա։ Աղջիկներ, սուր չխմելու հարցում չեմ վրազում, քանի որ նոր հիշեցի, որ Հայկը ասել է ժամը 6-ի իրան արթնացնեմ, որպեսի գնա աշխատանքի, ամուսնյակս կարթնանա, միասին կվայելենք սուրճը, այնպես որ մի փոքր սպասեմ, ընդամենը 20 րոպե, 15 րոպե, ու ամուսնյակիս հետ կսրճեմ, իսկ մինչ այդ ինչ էի ուզում անեմ, հա սա դնենք աշվի, մինչև սա աշվի կանաչները երևի բերեմ դվան ու կատատեմ սրպիչի մեջ, որպեսի չպտրանա մինչև վաղը, հետո տեսնենք թե էլ ինչ ենք հանում, այսպես գազը ցածր միացնեմ, որպեսի մեզ չխանգարի, հա ինձ այն էլ լսվի, շատ բարձր չեմ կարող խուսալ, ճտիկները քանի որ քնած են, որ էս է ձայնը չխանգարի ինձ այնին, հա, այս ավելոր խաղողներն ես տեղից հավաքենք, որ լծրեցին, ու անցնենք կանաչիներ մաքրելուն, այս փչացած տերևներն, փչացած որն է, հանելու ընթացքում այսպես պատրտվեցին, դրանով էլ անհնար է փաթաթելը, ես կարող է հետ փակենք, ինչ եմ ծում, չէ, իրանարդեն ուրիշ սկոտը պետքա մտացեմ փակելու համար, որ չանում,
աղջիկները սա արդեն ժամը 6-ն է։ Մի հատ սուրճ պատրաստեմ։ Սրճենք ամուսնիկիս հետ ու արդեն անցնեմ առաջ։ Երեք նաև կամպոտ եմ պատրաստել վիշնյային։ Իմ հին բաժանորդները կհիշեմ, որ ամռանը գնացել էի վիշնյա հավաքել ներում Սայարթի։ Այդպես էլ վիշնյայով է պատրաստել եմ բաժակոտ վարեցի, հատել անը։ Այդպես էլ հավաքած էս վիշնյայով է կամպոտի կամ պատրաստել, որպեսի բացի գազիրով լինի սոկերից, նաև ունենանք տնական մաքուր անարակ սոկ։ Հենց սրճենք ու անցնենք առաջ թանկապիններս։ Իմի ջայլոց սիրումներս, այն օրը, որ մեղրովը պատրաստեցի, ասեմ, որ Հայկը շատ-շատ է սիրում իմ պատրաստած թխվածքները, այն օրը, որ մեղրովը պատրաստեցի, Հայկը ասեց, ու մանավանդ գլազուրովը, Հայկը ասեց, սա թե կամ դու քո կամքով գլազուրով տորտից կտրում ես ինձ ես տալիս, կամ ես ոնց կարում եմ, տենց եմ կտրում։ Ու մենք այդ տորտիկի կեսը արդեն կերել ենք, որովհետև շատ համով էր, ու հիմա նոր մտքից մտածում եմ, ասում եմ, տեսնեմ ոնց է ժամանակի մեջ ոնց եմ տեղավորվում, մի հատ է պատրաստեմ, բայց արդեն ոչ թե կլոր կպատրաստեմ, այլ քարակուսի մեծ կպատրաստեմ, հա, որ հենց պորցիայից ինքը մի հատ մեծ քարակուսի գլազուրով տորտ ստացվի, որովհետև բոլորս է սիրում ենք, կրեմն էլ կա, ուզում էի թողնեմ հետոյին, որ հետո պատրաստեմ, ասեցի արդեն մենք մեր ոնցով ուտենք, բայց դե չէ երևի, նոր նայեցի տորտի, տեսա որ չէ շատ քիչ է, սեղանի համար, ֆուրշետի համար քիչ է գլազուրով տորտս, այնպես որ եթե ժամանակի մեջ տեղավորվեմ, իհարկե գլազուրով տորտես ու կպատրաստեմ։ Ոյ, սիրելներս, հիմա սահմանափակվեմ ես քանով, հեսա ընթացքում էլ ինչ-որ ինչ-որ հետաքրքիր բան անելուց լինեմ, արդեն ասել եմ ստե, որ ջուրը տաքանա խաղողի լիստեն եմ գցելու խաշալ, հետո արդեն տրուպչկեքն եմ պատրաստելու, այ այդ ընթացքում էլ կմիանամ թանկագիններս, որ էսպես անիմաստ չձանձրացնեմ հացես, սուրճը խմենք Հայկի հետ, Հայկին ճանապարհեմ աշխատանքի ու միանամ ձեզ իմ գործերով հանդերձ։ Աղջիկներս, այ ես Սուպիկի մասին էի քիչ առաջ ձեզ պատմում, ինչպես որ տեսքն ասենց ախորժելի, համն էլ ավելի լավն էր թանկագիններս։ Աղջիկներս, իսկ սա իմ երեկվա պատրաստած սոկն է։ Աղջիկներս, իսկ հիմա եկավ պահը հրաժեշտի, եկեք ես ես հիմա հրաժեշտամ, մինչ նոր վլոգ թանկագիններս կհանդիպենք հաջորդ վլոգում, պակա-պակա։